Ացխարխի սայն ինպորմացիտ Հուստավիս ստրոլիս դիրերտորը բիճարպշի նացիոնալուրի մոծրովիս սամ դղիան շախվադրազի եմ գոպեբի են։ Քրուշին սաղամոս աստումրով կոմպլերս ուազիշի Հուստավիդյան ավտոբուսի չավիդի Ալերսանդրե Եղ սապա մոգի սաղմավիտ չու անախա սաստումրով ոպեպիտ սաստումրով ուազիսիստին, ռամդենի մեծ ոտիսցին տադետ սաստումրով էզոշի շեսուլ, թումցա սաստումրով ադմինիստրածիամ էզոշի շեսուլ սուպլեպա արմուկցամ, ամիս դիտի ավտոպուսիր, ոմելի ծաստումրոս այամ շեսասուը իտան շեղ իտա իզոշի, ռոգործ չու են թան էրտեկմա ռեսպոտենտ մականեց խադա, ամ ավտոպուսիտ չամոյի անես Հուստավ իտան Սաջարով մոխելեբի մաչերի սկոլիս դիրեկտորի Իպատան, չու են նույան Հուստավ չավցերետ ադամիանի վիրում լմ ասպեսրով այս արյան սկոլիս դիրեկտորը բուդը մատանարի բանատարիս ամինստրովերան պրսավարադուս պրեզտենտը չրտով բուդը մաց։ Արար, ես ակարարիս առամարդու սկոլիս դիրեկտորը Ելա սաջարուպ իրի չէիլ այկոս չողուլեբրիվի մոգալակի անու արյան դա ես արիս չողուլեբի պարտի ուլի գոնիս ձիևա։ Անում, խոլոդ իս դիրեկտորեպիր ումլեպիս պարտի ուլադությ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 ու Արա, ակարիան, իս ադամիան ենցարիան պարտեիս ակտիվիստեր Դիեղ չու են էխը չակշույում ոպեպիտ Սաստումրով ուազիսի շեսասվոտան, Սաստումրով էզոշի շեսույս ուպլեպ արմուկցամ ադմինիստրածի իստ արմոմատ գենլևմա, գուշի սաղամուս զուստ ադրվիստ խութմեծ ուծեմ, Սաստումրով այամ Սաջարով մոխել է բի մատշորի սկոլիս դիրեկտորեպի։ Ինպորմացիա ամիշ է սախեպ մոգված ոդա Հուստավիս էրթիանի նացիոնալուրի մոծրավովիս պրակցիիս թամջնոմ արեմ։ Միսի գանցխատ է բիտ Սաջարով մոխել է բիտա մատշորի սկոլիս դիրեկտորեպի Մեծխիարխիս կորեսպոնդենտ էվ Հուստավի Սաջարոս ռոլեպշի գադամուծմես արիան թուարը դիրերտորը բիս ամուշավ դղեպշի Սամսախուրշի շեմուծմապիս շետեր գեպս է իմետա դարսալի է սաղբրեպս իմետա գավարջպամ։ Ախլակ իր աղտեպար Հուստավշի, որի դղիա մեծխրիարխիս գադավղեպիչ գուպեպի սանդլի թեզեպեն ասևտկատ Հուստավի Սաջարոս կոլիս դիրեկտորեց թունցա Սամուշավ դղեպշի մատի մոզեպնա շեուզլեպելի Արցերթի մատգանի ադգիվզ է արդաղթը մատի դիրեկտորեպի զորգանդկես ռոմ տրեինինգ զիարի են, ծասուլեպի զորգանդկես էքսկուրսի ազիարի են։ Հավոտ ոն գուրանդաս նախվամին տոտա։ Հավոտ ոնի գուրանդը Սա դարիս խոյից է։ Դրենինգ զիա։ Հա դրենինգ է զիարով, անով։ Հավից մենք ավում վարարով դրենինգ զիա դզուտը դարվից։ Կարջոված դիրեկտ օրը մինդ է կավոտ անի իրմա։ Դիրեկտորի արդախով դեմից հավության։ Սա դարիս սավուպարի Համաջովաց, կավտ այն ինս նախվա գույնդա։ Կավտ այն ինս ասուլի է սակրիս։ Սա դարիս գույնդա, դղեսիքն է, բա։ Սոտա մու գույան է պետ։ Մայնց ռոտիս ռով։ Մայն վեր է պետ։ Սակրիս է ասուլի դա։ Համաջովաց, պատան գիորգիս նախվա գույնդա։ Հայարիան, իս ադամիան է բյու ինձարիան պարտեիս ակտիվիստեր։
Partiurat imas rasat ganatlebis saministro dghemde uarqopta natsionalurma mozraobam aghiara. Madlobes qom tim imeda darsalia.